Հանրակրթական դպրոցների մանկավարժների օգոստոսյան խորհրդակցության շրջանակներում օգոստոսի 27-ին Հայաստանի կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը աշխատանքային այցով եկավ Վանաձորում։ Ավանդական դարձած օգոստոսյան խորհրդակցությունը նպատակ ունի 2011-12 ուսումնական տարում կատարած աշխատանքների ամփոփումն ու նոր ուսումնական տարվա խնդիրների առանձնացումը։ Լոռու մարզպետանի աշխատակազմի կրթության մշակույթի և սպորտի վարչության պետ Մինասյանը իր ելույթում ներկայացրեց մարզի կրթության ոլորտի առավելությունների և թերացումների մասին։ Հատկապես կարևորեց մարզի գյուղական համայնքների աշակերտների մասնակցությունն ու հաղթանակներ առարկայական օլիմպիադաներում, ինչպես նաև խոսեց դպրոցներում նախակրթահաններ բացելու ծրագրի մասին։ Համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ կրթության մաչելիության ապահովում ծրագրի շրջանակներում իրականացվող գործնական ծրագրի հաջող մեկնարկի արդյունքում մեր մարզում այս տարեկերտին դրամաշնորհային ծրագրով 16 դպրոցներում ներ են դրվելու նախադպրոցական, կրթական միկրոծրագրեր, հիմնականում գյուղական համայնքներում, ինչը շատ ողջունելի է։ Դպրոցը պետք է կարողանա առանց պետական աջակցության համագործակցել համայնքի հետ, դպրոցում իրականացնել նախադպրոցական կրթություն։ Ծրագրի պահանջներին համապատասխան նախակրթարանների գործունեությունը կազմակերպելու դեպքում այդ դպրոցները կֆինանսավորվեն պետության կողմից։ Ինչպես նշում է Հայաստանի կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը, կրթական ոլորտում փոփոխությունները մշտական են։ Նախորդ տարվա բաց թողումները և թերացումները լուծումներ կստանան գալիք ուսումնական տարում։ Անգամ ծանր ճգնաժամային տարիներին կրթական համակարգում փոփոխությունները չեն դադարեցվել, հավելեց նախարարը։ Ֆինանսական խնդիրների սահմանափակման պարագայում մենք անցանք խորքային լուրջ բարեփոխումների։ Շատ դժվար է գտնել մեկ այլ երկիր, որը կարողացավ ճգնաժամային և հետ ճգնաժամային տարիներին իրականում չդադարեցնել, չկասեցնել, չվիժեցնել հրթական ոլորտում լայնածավալ փոփոխությունները։ Խոսքը գնում է և ավագ դպրոցների ստեղծման ծրագրի մասին, խոսքը գնում է և 12-ամյա հանրակրթության մասին, խոսքը գնում է բազում այլ ծրագրերի մասին, ինտերնետի ծածկույթի, համակարգիչների մատակարարման և այլն։ Ես գիտեմ, որ բարեփոխումների մի մասը պոպուլյար չէ և չի կարող պոպուլյար լինել, բայց գիտեմ նաև մեկ բան, որ այդ բարեփոխումները, այդ փոփոխությունները այլ ընտրանք չունեն, եթե մենք ուզում ենք ունենալ արդիական, ժամանակակից, աշխարհի կողմից ճանաչված, համադրելի և իրականում լիարժեք գիտելիքներով և արժեքներով օժտված քաղաքացի։ Մայնա Անդրեասյան, Սուրեն Գալստյան, Միգ Հռը։